Հուլիսի 27-ին մեկնարկեց Ախալքալաքի ճամբար ծրագիրը Ախալքալաքում եւ Ախալցիխեում։ 2012 թվականից սկսած Ջավախք ճամբար ծրագիրը իրականացվում է Վրաստանի Հայ Օգնության Միության կողմից Ամերիկայի Միացյալ Նահանգների արևելյան ափերի երիտասարդների նախաձեռնությամբ ու անմիջական մասնակցությամբ։ Ճամբարն անցկացվում է Ախալքալաքի երիտասարդական կենտրոնում։ Բացման արարողությանը ներկա էին Ախալքալաքի Սուրբ Խաչ եկեղեցու հոգևոր հովիվ արժանապատիվ Տեր Նարեկ քահանա Տիգրանյանը, Ախալքալաքի մունիցիպալիտետի շրջանային ժողովի նախագահ Ռուբեն Պալյանը եւ տեղակալ Նաիրի Իրիցյանը, մշակութային բնագավառի ներկայացուցիչներ, ծնողներ եւ այլոք։ Հնչեցին Վրաստանի եւ Հայաստանի պետական օրհներգը։ Տեր Նարեկ քահանա Տիգրանյանի օրհնության ու բարեմաղթանքի ելույթից հետո ողջունների խոսքով հանդես եկավ Վրաստանի Հայ Օգնության Միության վարչության ատենապետուհի Կարինե Թադևոսյանը։ Նա խոսեց ճամբարի անցկացման ձևաչափի մասին ու ճամբարին մաղթեց բարի երթ։ Այս տարվա Ջավախքի ճամբարի ընդհանուր պատասխանատու Կարինե Գուշակջյանը ողջունեց ներկաներին եւ ներկայացրեց ճամբարի առաջիկա օրերի ծրագիրը։ Ամեն տարի որ գալիս ենք, ուղղակի երեխեքի հետ լավ շփվում ենք ու ընկերություն ենք արել, մեր գիտելիքները իրենց ենք սովորացնելու ու նաև իրենք մեզ իրենց Ջավախքի պատմության մասին են սովորացնելու։ Ուրախ եմ, որ այս տարի եկել եմ, ծանոթացել եմ ընկերների այստեղ ու ուրախ եմ, որ եկել ենք Ախալքալաք, Ախալցիխե ու գալ շաբաթ գնում ենք Դարագյուղ ու Նինոծմինդա, ու մեր պատանիները իբր կամավոր ուրախ են, որ կարող են իրենց սփյուռքությունը այստեղ բերել ու կարծեմ, որ կարևոր է, որ իբր մենք սփյուռքահայեր, Ջավախք, Հայաստան, եւ տենց մեր գիտելիքները ասենք նրանց։ Մեր ընկերները Ամերիկայից շատ ուրախ են, որ եկել են ու շփվում են, ամեն երեխեքը արդեն, մոտիկ ընկերներ են դարձել ու պատանիները ուզում են, մեզ ծանոթանալ ու մենք էլ նրանց նույնպես։ Պարի խմբակի սաները ճամբարի բացմանը նվիրեցին իրենց պարային կատարումները, որից հետո Ջավախքի ճամբար 2026-ը ազդարարվեց բացված։ Ճամբարականներին բաժանված էին Ջավախքի ճամբար տարբերանշանով վերնաշապիկներ եւ գրենական պիտույքներ, օրվա ընթացքում տրվելու է երկուանգամյա սնունդ։ Սփյուռքից ժամանած խմբապետներին, ինչպես նախորդ տարիներին, այս տարի եւս օգնում են Ջավախքի Զորի Զորյան երիտասարդական միության եւ պատանիական միության անդամները։ Երիտասարդական միության անդամները ամեն օր ճամբարից հետո Սփյուռքից ժամանած խմբապետների համար կազմակերպելու են ճանաչողական էքսկուրսիաներ Ջավախքի պատմական ու տեսարժան վայրեր։ Օգոստոսի 3-ից 8-ը ճամբարներ կանցկացվեն նաև Նինոծմինդայում եւ Ծալկայի շրջանի Դարագյուղում։